Սաղմոս 5. Երկողների գլխավորին նխիլոտի վրա Դավիթի Սաղմոս. Տեր, ականջ դեր իմ խոսքերին եւ ուշադրություն դարձրու իմ աղաղակին։ Ուշադրությամբ լսիր իմ աղաղակի ձայնը, ով իմ թակավոր եւ իմ աստված, որովհետեւ քեզ եմ աղաչում։ Տեր, առավոտից լսում ես իմ ձայնը, առավոտից արչեվդ պիտի դնեմ իմ խնդրանքը եւ սպասեմ, որովհետև դու անօրենությունից հաճույք առնող աստված ես, եւ չարը չի բնակվի քեզ մոտ։ Ամբարտավանները չեն մնա քո աչքի առաջ։ Դու ատում ես բոլոր անօրենություն գործողներին։ Դու կկործնես սուտ խոսողներին։ Տերը գարշում է արյունահեղ եւ նենգավոր մարդուց։ Բայց ես քո առատ ողորմության շնորհիվ պիտի մտնեմ քո տունը եւ քո սուրբ տաճարում երկրպագություն անեմ քո երկյուղով։ Տեր, առաջնորդիր ինձ քո արդարությամբ իմ թշնամիների պատճառով, հարթիր քո ճանապարհն իմ առջև, որովհետև նրանց բերանում ճշմարտություն չկա, նրանց ներսը չարություն է, նրանց կոկորդը բաց գերեզման է, և իրենց լեզվով նենգություն են անում։ Դատիր նրանց, ով աստված, թող վայր ընկնեն իրենց խորհուրդներով, իրենց բազում անբարժտությունների համար դեն գցիր նրանց, որովհետև ապստամբեցին քո դեմ։ Բայց թող ուրախ լինեն բոլոր նրանք, որ ապավինել են քեզ, թող ցնցան հավիտյան, որովհետև դու պահպանում ես նրանց, թող քեզնով ուրախանան քո անունը սիրողները, որովհետև դու օրտնում ես արդարին, ով Տեր, և քո աճությամբ ինչպես վահանով շրջապատում ես նրանց։